Իշխանության կողմից եկեղեցուն ուղղված մեղադրանքները, որ խառնված է քաղաքականությանը եկեղեցին, նաև հեգնում են ասելով, որ վեհափառ հայրապետը անձամբ գնաց և Սամվել Կարապետյանին այցելեց տնային կալանքի ժամանակ, ինչպես նաև ասում են, ինչու է վեհարանում Սամվել Կարապետյանի լուսանկարը փակցված, հետո ինչ որ բարեգործություն է արել։ Ոնց թե, վեհարանը եկեղեցի չէ նախ, եթե սկսենք դրանից։ Եւ երկրորդը, վեհարանի ամբողջ նորոգությունները կցակառույցներով, ամեն ինչով սկսած կահավորումով, բարեգործությամբ է արված Սամվել Կարապետյանի։ Մենք ամեն տեղ մեր բարերարների նկարները ունենք դրած։ Գնացեք Գարեգին առաջին կենտրոն, գնացեք Վաչե Թամար Մանուկյան մատենադարան, այնտեղ այնտեղի բարերարների նկարներն են դրած։ Այստեղ էլ այդ բարերարի նկարն է դրված։ Ինչ կա դրանում։ Մենք խո իկոնա չենք սարքել դրել եկեղեցու։ Այ այդ տգիտությունն է եւ այդ ընդամենը մի ծալքանի ուղեղի աշխատանք է։ Ուրիշ բան չեմ կարող ասել։ Շնորհակալություն։